ոտքով սկսենք, ով մեր Տեր, մեր Թագավոր, մեր Իշխան խոսքիդ մեջ կարդում ենք, որ մենք ապրում ենք, շարժվում ենք եւ ունենք մեր ողջ էությունը քո մեջ, այս հիանալի է մեզ, որովհետեւ Տեր գիտենք, որ ամեն բարիք, որ մենք ունենք եւ վայելում ենք, բոլորը գալիս են քո ձեռքերից, քո աղբյուրից եւ Տերս մենք հիանում ենք դրանով, մեր ֆիզիկականը, մեր նյութականը ու նամանավանդ մեր հոգևոր օրհնությունները, հավիտենական կյանքը, ով Տեր ինչ մեծ մենաշնորհում է հասկանալով, որ դու մեզի խավարի թագավորությունից փոխադրեցիր քո որդու լույսի թագավորության մեջ, այս բոլորը Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով իր կատարյալ կյանքով ու նաև իր զոհաբեր մահով մենք ծածկված խավություն ստացած, մենք հիմա կարող ենք, արտոնություն ունենք Հիսուս Քրիստոսի միջոցով կան քո ներկայությանդ մեջ, քո ժողովուրդ, քո եկեղեցի, քեզի պաշտելու, քեզի ապա հայր կոչելու եւ աղոթելու քեզ եւ մեր աղոթքը հաճելի է քեզ Տեր եւ դու պատասխանում ես ըստ քո կամքդ ով Տերս մեր աղոթքն է որ հենց այսօր այս պահին դու վերանորոգես մեր միտքը քո ներքին գործով որպեսզի ավելի լավ հասկանան քո կամքը որը է բարի ընդունելի կատարյալ հաճելի ու նաեւ Տեր այդ դրա հետ միասին մեր խնդրանքն է որ մեզ տաս զորություն ու փափակ ցկտում որպեսզի ապրենք այդ կյանքը որ քեզ հաճելի է մեր խորհուրդները մեր խոսքերը մեր արարքները բերեն քեզ փառք եւ այս բոլորը մենք խնդրում ենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվական անունով ամեն Սելիներ ուսումնասիրելով Սուրբ Հոգու անձի ու աշխատանքի վարդապետությունը վերջին մի քանի դասերում մենք այժմ սկսում ենք մի նոր դասաշարք այսինքն Աստծո օրենքի ուսումնասիրությունը կամ վարդապետությունը նաև ճանաչված որպես օրինաբանություն nomology նկատի առնելով Աստծո օրենքի ծագումը դրա բնությունն ու նպատակը հին ու նոր ուխտերում ու նաև դրա առնչությունն ու գործադրումը մեզ համար այսօր So we are starting a new series the Doctrine of the Law of God in theology known as nomology nomos law logos word study of the law of God Ինչ է առաջին բանը որ քո միտքն է գալիս երբ մտածում ես Աստծո օրենքի մասին What is the first thing that comes to your mind when you think about the law of God Քո մեջ ինչ զգացումներ է առաջացնում այդ Վերջին մի քանի տարիներում մենք ականատես ենք եղել շատ բորբոքիչ քաղաքական ու մշակութային անհամաձայնություններ ու վեճեր հենց Ամերիկայում հանրային վայրերից տասնաբանյայի, այսինքն 10 պատվիրանքների վտարման ու զտման արդիվ, այս վերջին 10 տարիներ հատկապես։ Եվ ուստի ուզում եմ դիմել հին կտակարանին, Սաղմոս 119-ին, եւ կարդալ մի քանի համարներ, միայն մի քանի համարներ այս թեմայի նկատմամբ։ Ինչպես գիտեք, Սաղմոս 119-ը ամենաերկար գլուխն է բոլոր Աստվածաշնչում, բաղկացած 22 բաժիններից, ամեն մեկը եբրայերեն այբուբենի յուրաքանչյուր տարի համար, եւ յուրաքանչյուր բաժին բաղկացած է 8 համարներից, կամ կարող ենք ասենք բանաստեղծական տողերից, ուրեմն 8-22 կլինի 176 համարներ եւ հետաքրքրական է որ մի բաժնում յուրաքանչյուր տողը սկսվում է նույն եբրայերեն տառով եթե նայենք եբրայերեն հին կտակարանը ամբողջ գլխի հիմնական թեման Աստծո օրենքն է Սաղմոսագիրը օրինակի համար սկսում է առաջին համարում ասելով թե երանելի են ճանապարհով անմեղները որ գնում են Տիրոջ օրենքումը Ապա 18-րդ համարում նա աղոթում է Աստծուն, այս մի աղոթք է ասելով թե բացարա իմ աչքերը, որ քո օրենքի հրաշքները տեսնեմ։
Նա 34-րդ համարում շարունակում է թե իմաստուն արա ինձ, որ քո օրենքը պահեմ եւ նրան կատարեմ բոլոր սրտով։ Ապա 72-րդ համարում նա ասում է թե բարի է ինձ համար քո բերանի օրենքը, ավելի քան թե հազարավոր ոսկի ու արծաթ։ Եվ 97-րդ համարում գրում է թե որքան եմ սիրում քո օրենքը, ամեն օր նա է իմ մտածմունքը։ Կարդում ենք 165-րդ համարում թե շատ խաղաղություն կա քո օրենքը սիրողների համար եւ գայթակղություն չկա նրանց համար, եւ ապա 174-րդ համարում նա գրում է թե Տեր, ես ցանկանում եմ քո փրկությանը եւ քո օրենքն է իմ ուրախությունը կամ իմ հաճույքը։ Նման նախադասություններ տարօրինակ են թվում մեր ականջներին, իրականությունը պիտի ասենք։ Նույնիսկ գուցե օրինապաշտական, maybe even legalistic։ Այս օրերին ով է այդպես խոսում Աստծո օրենքի մասին։ Որքան եմ սիրում քո օրենքը, քո օրենքն է իմ հաճույքը։ Oh how I love your law. Your law is my delight. Երբ մտածում ես Աստծո օրենքի մասին, արդյոք սրանք են քո զգացմունքները։ Երբ էր վերջին անգամը, որ դու արտահայտեցիր նման սեր, ցանկություն Աստծո օրենքի հանդեպ։ Կամ լսեցիր մեկը ասել նման բաներ, նույնիսկ եկեղեցումը։ Աստծո օրենքը խանգարում է մեր ազատությունը։ Աստծո օրենքը սահմանագծում է մեր շուրջը։ Ինչ կարող ենք եւ չենք կարող անել։ Մատնանշում է մեր ձախողումները։ It points out our failures. Եվ դատապարտում է մեզ ամեն անգամ, որ օրինազանցենք։ Ոչ միայն որ այն քաղցր ու հաճելի չի, այն հաճախ թվում է որպես մի շատ դառն ու տհաճ բան։ Բայց այս բոլորի հանդերձ Սաղմոսագիրը ջերմ եռանդորեն ձգտում էր Աստծո օրենքը։ Իրականում այս Սաղմոսում գոյություն ունեն մի շարք բառեր, որոնք օգտագործվում են փոխադարձաբար, որպես Աստծո օրենքի հոմանիշներ, synonyms for the law of God, ինչպես վկայություններ, պատվիրանքներ, հրամաններ, իրավունքներ եւ խոսք։ Testimonies, precepts, statutes, commandments, rules and word. Բոլորը ակնարկելով նույն բանին, ոչ տարբեր բաներ։ Նյութը մեկ բան է, Աստծո օրենքը։ Սաղմոսագիրը 100-րդ համարում գրում է թե որքան քաղցր է քո խոսքն իմ քիմքին, մեղրից էլ ավելի է իմ բերանին։ Նա 111-րդ համարում ասում է թե ես քո վկայությունները ժառանգեցի մինչև հավիտյան, որովհետև նրանք իմ սրտի ցնծությունն են։ Եվ ապա 131-րդ համարում թե իմ բերանը բաց եմ անում եւ շունչ առնում, որովհետև քո պատվիրաններից են ցանկանում եմ։ Ու նաև 167-րդ համարում նա գրում է թե իմ անձը պահում է քո վկայությունները եւ ես շատ սիրում եմ նրանց։ My soul keeps your testimonies. I love them how exceedingly. Սաղմոս 19-ում մենք տեսնում ենք նույն սերը ձգտումը Դավիթից արտահայտված։ Նա 7-ից 10-րդ համարներում գրում է թե Տիրոջ օրենքը անառատ է, հանգստացնում է հոգին, Տիրոջ վկայությունը տարբեր բառ նույն իմաստ, ճշմարիտ է, իմաստուն է անում պարզամտին, Տիրոջ պատվիրանքները տարբեր բառ նույն իմաստ, ուղիղ են, ուրախացնում իմ սիրտը, կամ ուրախացնում են սիրտը, Տերոջ հրամանները մաքուր են, լուսավորում են աչքերը, Տերոջ վախը սուրբ է, մնում է հավիտյան, Տերոջ դատաստանները ճշմարիտ են, բոլորովին արդար։ Նրանք ավելի ցանկալի են, քան թե ոսկի, եւ քան թե շատ մաքրված ոսկի։
Էլ ավելի քաղցր են, քան թե մեղր եւ մեղրահաց։ Դարձյալ նկատում ենք տարբեր բառերը, որ Դավիթը գործածեց այս հատվածում, նշելով հենց նույն բանը, այսինքն Աստծո օրենքը։ Վկայություն, պատվիրանք, հրաման, դատաստան եւ այլ։ Եվ եթե հիշեք, մենք սերտեցինք այս Սաղմոսը մանրամասնորեն մեր համագումարում։ Այս հատվածները արտահայտում են Սաղմոսագրերի խոր սերը ու տենչանքը Աստծո օրենքի հանդեպ ու նրանց հաճույքը դրանով, որը բարի, իրանց ասածով, կատարյալ, հաճելի, քաղցր է նրանց։ The psalmist's deep love and longing for the law of God. It is perfect, it is good, it's pleasant, it's sweet to them. So we see the psalmist's love, longing, desire for the law. Եվ ասում են, it is good, pleasant, perfect, sweet to them. Ուրեմն դարձյալ հարցնում եմ այս հարցը, թե ով է նման բաներ ասում Աստծո օրենքի մասին այս օրերս։ Աստծո օրենքի հանդեպ այսպես սեր ու ցնծություն մեր օրվա համար գրեթե անտեղի ու հնացած են թվում. They seem old-fashioned. They seem out of place. Who says such things? Rather, it's thought of as old-fashioned, out of place. You have not pleasant and sweet, bitter, and unpleasant. Hakarak today. Այս խոսում ենք today. Եվ խոսում ենք հենց եկեղեցում. Այս օրեր եկեղեցում մենք լսում ենք շատեր ասել, թե նրանք սիրում են Աստծուն. Նրանք սիրում են Հիսուսին. Կամ նույնիսկ նրանք սիրում են Աստծո խոսքը. Բայց շատ քիչեր կասեն, որ սիրում են Աստծո օրենքը. Սակայն այս մի կեղծ տարբերակ է. Իրականում այս մի հակասություն է. It's a contradiction. It's a false distinction. Քանի որ ինչպես տեսանք, Աստծո խոսքը Աստծո օրենքն է. Աստծո պատվիրանքներն է. Աստծո կամքն է. Աստծո հրամաններն է. Հրյաները ներառյալ Տեր Հիսուսը ակնարկեցին բոլոր 5 կտակարանին որպես ինչ? Օրենքը ու մարգարեները. բոլոր 5 կտակարանը. Այսինքն Աստծո խոսքը, Աստծո նրա խոսքի հանդեպ սերը չի կարող բաժանվի նրա օրենքի հանդեպ սիրուցը. Անգլերենով, the love for God and His word can never be separated from the love for His law. Այդ շատ կարևոր է, որ այս հակասությունը մենք այստեղ բարձ ասենք. Love for God and His word cannot be separated from what? From love for His law. Because the word is the law, is the commandments, is the testimonies, is the precepts. Եվ կարող ենք շատ ուրիշ rules, statutes, will, կամքը, ամենը Աստծո խոսքն է. Հիսուսը ինքն ասեց այս ամենս գիտենք. Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանքները, այսինքն իմ օրենքը պահեցեք, Հովհաննես 14:15. Նաև մենք տեսնում ենք նույն
բարձր մեծարանքն ու հաճույքը Աստծո օրենքի նկատմամբ Պողոսի գրություններում։ Օրինակի համար Ռոմացիս 3:31-ում նա գրում է թե արդ միթե օրենքը խափանում ենք հավատքով, քավլիցի, այլ օրենքը հաստատում ենք։ Կամ Ռոմացիս 7:12-ում նա ասում է թե ուրեմն օրենքը սուրբ է եւ պատվիրանքն էլ սուրբ եւ արդար եւ բարի։ Եվ 14-րդ համարում դարձյալ Ռոմացիս 7-ում նա ասում է որ օրենքը հոգևոր է, the law is spiritual։ Եվ ապա 22-րդ համարում թե որովհետև ես հավանում եմ Աստծո օրենքին, ներսի մարդովը, I delight in the law of God. Sounds very much like the psalmist. Եվ ուրիշ համարներ ձեր նոթերում գրված։ Ոմանք այսպես համարներ լսելուց, այս վերջի համարները որ կարդացինք, պնդում են որ այսպիսի հրահանգներ վերաբերում են նոր կտակարանի օրենքին, նաև ճանաչված որպես Քրիստոսի օրենքը, the law of Christ, որը հարկ է մեզ պահել, այո, սակայն ոչ 5 կտակարանի օրենքին Իսրայելին տրված, որը այլևս մեզ համար որևէ վերաբերություն կամ նշանակություն չունի, որպես նոր ուխտի մեջ ապրող քրիստոնյաներ։ Yes, we are to keep the law. What law? New Testament, the law of Christ. But the Old Testament law given to Israel has no bearing on us, has no relevance for us. So that's what some say. Երբ որ Պողոսի եւ Հիսուսի հրամանները եւ համարները խոսքերն են կարդում, keep New Testament law. I think some say Christ's law, not Old Testament, because it is not relevant to us anymore living in the new covenant. So these verses we just read, վերաբերում է նոր կտակարանի արդիվ Հիսուսի օրենքը ինչպես Գաղատացիս 6:2 եւ ձեր նոթերում այլ համարներ գրված։ Սրա համար նրանք դիմում են համարներին ու կարդում ենք որ օրենքը Մովսեսի ձեռով տրվեցավ, բոլորդ գիտեք։ Շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռով եղավ։ Եվ իրանք տարբերություն են դնում։ Հովհաննես 1:17։ Որ հավատացյալներ օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Ռոմացիս 6:14։ Քրիստոսի մարմնովը մեռանք օրենքին։ Ռոմացիս 7:4։ Բայց հիմա արձակվեցանք օրենքիցը, այսինքն ազատվեցանք օրենքիցը, մեռնելով նրան, որով որ բռնված էինք, որպեսի հոգու նորոգությունով ծառայենք եւ ոչ թե գրի հնությունով։ Ռոմացիս 7:6։ Եվ թե օրենքի վախճանը Քրիստոսն է։ Christ is the end of the law. Ամեն հավատացողի համար դեպի արդարություն։ Ռոմացիս 10:4։ Այդ են գործածում կամ դիմում, որ փաստեն այս իրենց հասկացողությունը։ Ինչպես ուղիղ նշվել է շատ քրիստոնյա աստվածաբանների եւ պատմաբանների կողմից, նման գաղափարներ արտացոլում են եկեղեցու վիճակը 21-րդ դարում։ Ուր Աստծո օրենքը մեծավ մասամբ մթագնվել ու անտեսվել է։ It's the state of the church, such statements. The law of God has largely been obscured and ignored in the church. Arsis Sproul գրում է թե մենք ապրում ենք մի դարաշրջանում, որում Աստծո օրենքին մեծ ուշադրություն չի տրվում թե աշխարհականների կամ թե քրիստոնյաների կողմից։ Օրենքը մենք ենթադրում ենք անցյալի մի հիշատակ է։ Անշուշտ հուդայաքրիստոնեության պատմության մի մաս։ Սակայն քրիստոնական կյանքի նկատմամբ չունենալով ոչ մի մնայուն առնչություն։ Մենք ապրում ենք գործնականում հակ օրինական հերետիկոսությունը։ We are living in an era in which the law of God is not given much attention, either by secularists or by Christians.
The law, we assume, is a relic of the past, part of the history of the Judeo-Christian tradition, to be sure, but of no abiding relevance to the Christian life. We are living out in practice the antinomian heresy, anti against nomos law, antinomian. Այսինքն հակ օրինական հերետիկոսությունն ենք ապրում, եթե այսպես ենք մտածում։ Այլ ուր նա հարցնում է թե այս կարևոր հարցը ինչ է Քրիստոսի ու նրա գործի արդիվ, որոնք այժմ մեզ կպատճառեն արհամարհել կամ անտեսել մի բան, որը 5 տակարանի սրբերի կյանքերումը հաճության կենտրոնն էր։ Excellent question. What is it about Christ and his work that would cause us now to despise or ignore something that was the focal point of delight in the lives of Old Testament saints? Այսինքն ուզում ասի, Հիսուսն ինչ արավ, որ հիմա այնինչ որ խիստ հաճելի, սիրելի էր 5 տակարանի սրբերի կյանքերում, հիմա պատճառում է մեզ արհամարել կամ անտեսել հենց այդ։ What happened? So, state of the church, the law is obscured today. 21st century church state. Law largely մեծավ մասամբ ignored, obscured, մթագնված ու անտեսված։ Այսպես մի գաղափար, որ հավատացյալներ այժմ մի Քրիստոսի օրենքի, միայն Քրիստոսի օրենքի տակն են, եւ թե 5 տականի օրենքը դրանց վրա որևէ ազդեցություն կամ իշխանություն չունի, մատնումը, բացահայտումը 5 տականի օրենքի ու նոր կտակարանի օրենքի հարաբերության մի լուրջ թյուրիմացություն։ Ինչպես նաև օրենքի ու շնորհքի հարաբերության։ When we say that, oh, the new covenant Christians no longer have to live by the old covenant or Old Testament laws, it betrays a serious misunderstanding between the relationship of the Old Testament to the New Testament law. Even law and grace. So those who say this, it actually shows or betrays, ավելի ուժեղ բառ, misunderstanding. Չեն հասկանում. Of what? Old Testament law, New Testament law, law, grace, սրանց հարաբերությունը. The relationship, they have a misunderstanding of that. Հաջորդ մի քանի դասերում Տերը կամենա մենք կսերտենք 5 տակարանի օրենքը, դրա տարբեր դասակարգերը, որ շատ կարևոր է, որ լավ հասկանանք, դրանց նպատակները եւ թե արդյոք դրանք ունեն որևէ նշանակություն մեզ համար, որպես նոր ուխտի մեջ ապրող հավատացյալներ, բայց նախ կան Աստծո օրենքի դասակարգերին նայենք, հարկ է մեզ պատասխանել մի կարևոր հարց, այսինքն օրենքի ծագման ավելի հիմնական հարցում կամ հարցումներ. The origin of the law. Որտեղից են եկել այս օրենքները, որ մենք խոսում ենք դրանց արդիվ? Արդյոք այս օրենքները միշտ գոյություն են ունեցել? Եվ արդյոք Աստված ինքն հաշվետու է այս օրենքներին? So the topic we want to talk about right now is the source, origin of the law. Where did it come from? Is it eternal? And is God himself accountable to the law? Միջնադարյան ժամանակաշրջանում, medieval period, օրենքի ծագման source, origin, վերաբերյալ մի բանավեճ առաջացավ եկեղեցում. Մի գաղափար այն էր, որ կար մի տիեզերական օրենք, universal, cosmic law, որը գոյություն ուներ հավիտենապես, եւ Աստծուց անկախ, կամ Աստծուց դուրս, որին ինքն Աստված հաշվետու էր. Universal law, eternal, outside
of God, God was accountable to it. Այս մեր ժվեց եկեղեցու կողմից, քանի որ եթե լիներ մի տիեզերական օրենք, Աստծուց դուրս եւ նրանից վեր, ապա այն կդարձներ Աստծուն այդ օրենքին ենթակա, ստորակա, լինելով այդ օրենքի տակը եւ ուստի չէր լինի Աստված, ինչպես նկարագրված Աստվածաշնչում. So the church rejected that idea. Մի այլ գաղափար այն էր, որ եթե Աստված իրենից դուրս ոչ մի օրենքից կախյալ չէր, ապա նա անխուսափելի օրեն կլիներ անօրեն. Lawless. He is not accountable to any law outside of him. Այսինքն նա կարող էր աներ այնպես, որ կամենում էր, կատարելով բաներ պատահաբար, գուցե նույնիսկ բարին չար կոչելով եւ չարին բարի, որովհետեւ he's not accountable to, bound by any law. No law outside of God. God not accountable to it. Therefore, by extension, God is lawless. Can do anything he wants. Այս գաղափարը նաև մերժվեց եկեղեցու կողմից, քանի որ այն Աստծուն անօրեն կամ առանց օրենք կդարձներ եւ որը հակառակ է Աստվածաշնչին, հակասում է Աստվածաշնչին. Ուրեմն եկեղեցին ինչ ասեց? Հետևաբար եկեղեցին նշեց, թե Աստված ոչ օրենքի տակն է ու ոչ էլ օրենքից դուրս, այլ թե նա ինքն իրեն օրենք է. God is neither under some law nor outside the law, but he himself is law unto himself. So այս շատ կարևոր է, հիմա կբացատրենք թե ինչու. Not under law, not outside the law, but what? God is a law unto himself. Այս շատ կարևոր է եւ ինչ է նշանակում? Այս նշանակում է, որ օրենքը ի վերջո ունի իր ծագումը ինքն Աստծո մեջ, հոսելով նրա բարոյական բնությունից եւ ուստի արտացոլելով նրա նկարագիրը. So what is the origin of the law? God. It flows from God and his character. So ծագումն ինչ է օրենքինը? Origin of the law is God and his character, nature. Այդ շատ կարևոր է, որ մենք լավ հասկանանք. Մենք կարող ենք ասել, որ Աստված միշտ գործում է իր բնությանը համապատասխան. Նրա արտաքին գործերը հոսում են նրա ներքին բնույթից. Եվ որովհետև Աստծո բնությունը ներքնաբար, կատարյալ, սուրբ, բարի է, ապա այն ամեն ինչը, որ նա անում է կատարյալ, սուրբ եւ բարի է. Անօրեն չի Աստված. Whatsoever he does is perfect, holy and good because it comes from his nature, which is perfect, holy and good. Whatever God does externally is in line with, consistent with his internal nature. Աստծո նկարագիրը բարության եւ կատարելության վերջնական չափանիշն է. Հետևաբար, Աստծո օրենքը կատարյալ, սուրբ եւ բարի է. Արտահայտելով նրա ստեղծագործության համար նրա գերիշխան կամքն ու ծրագիրը, որոնք բոլորը հաճելի են նրան. So, the law of God comes from God, therefore the law of God is good and perfect because it comes from God himself and holy անշուշտ. Առավել Աստվածաշունչը ուսուցանում է, որ միմիայն Աստված է հավիտենական եւ նրանից դուրս բոլոր բաների արարիչը եւ թե նա անփոփոխ եւ ուստի նրա բնությունը, ստորոկելիները, հրովարտակը եւ ծրագրերը չեն փոխվում. Immutable. Այս նշանակում է, որ Աստծո բարոյական օրենքը, որը հիմնված է նրա բնության վրա եւ հոսում է, բխում է դրանից, նաեւ հավիտենական ու անփոփոխ է. That is very important.
God's moral law is eternal and unchanging. Կամ կարող ենք ասենք immutable. Աստծո, որովհետև Աստված ինքը հավիտենական է ու անփոփոխ է, այդ է իր բնությունը, ուստի իր բարոյական օրենքը նաև հավիտենական ու անփոփոխ է։ Մեր հունավոր սահմանափակ հասկացողությամբ մենք կարող ենք ասել այսքան, որ նախքան ստեղծագործությունը, նախքան զսպման պետք լինելը, այսինքն նախքան մեղք, before there was a need for a boundary or restraint, նախքան զսպման պետք լինելը, Աստծո օրենքը Աստծո հավիտենական մտքումն էր։ Նրա հավիտենական հրովարտակումն էր սուրբ եւ անփոփոխ։ It didn't just come into existence. It always has been eternal and unchanging because it's based on God's character, which is eternal and unchanging. Բայց նախքան ստեղծագործություն, նախքան դրա արտահայտելը, նախքան զսպման սահմանափակի պետք լինելը այդ գոյություն ուներ միայն Աստծո հավիտենական մտքումը ու հավիտենական հրովարտակումը։ Անշուշտ երբ ստեղծագործություն տեղի ունեցավ, Աստված այդ արտահայտեց, հրճակեց, Երևան բերավ։ Եվ վերջին կետ այսօրվա համար, որպես տիեզերքի հավերժական եւ գերիշխան Աստվածն ու արարիչը։ Այս Աստված ունի բացարձակ իշխանություն հրամայելու այն ինչը, որը հաճելի է նրան, եւ արգելելու այն ինչը, որը անպատվում է նրան։ As the creator, eternal, sovereign God of the universe, he has absolute authority to command that which pleases him and to forbid that which offends him. Եվ նա կատարեց հենց այդ ստեղծագործությանը մեջ իր օրենքների միջոցով, որը Տերը կամենա մենք ուսումնասիրենք մեր հաջորդ դասում։ Վերջացնենք աղոթքով եւ ձեր հարցերով այս եւ ուրիշ նյութերի արդի։ Մեր հիանալի Աստված, իսկապես որ քո օրենքը, քո պատվիրանքները սքանչելի են, գեղեցիկ են, սուրբ են, բարի են, հաճելի են, քաղցր են, որովհետեւ դրանք բխում են քո բնությունից, որը սուրբ է, ուղղարար է, արդար է, հաճելի է եւ քաղցր է եւ կատարյալ է։ Պատճառը, որ երբեմն մենք հավատացյալներս, որ այս գիտենք եւ հասկանում ենք եւ սիրում ենք քո օրենքը թվում է մեզ որպես դար եւ տհաճ, մեր մնացած մեղքն է։ Եվ Տեր, մեր աղոթքն է, որ ավելի լավ հասկանանք քո օրենքը, որպեսզի Սաղմոսագրերի եւ Պողոսի եւ ուրիշ բոլոր քո Աստվածաշունչի մեջ հեղինակների նման մենք էլ ասենք, ո՞հ, ինչքան ենք սիրում քո օրենքը։ Տեր, մեզ իմաստություն տուր, առաջնորդիր, օգնի մեզ, հատկապես այս դասաշարքի ընթացքում, որ այդ լավ հասկանանք եւ այդ լինի մեր վկայությունը մեր կյանքում եւ դու փառավորվես այս ամեն ինչի մեջ։ Անունդ փառավորվի հիմա եւ հավիտյանս հավիտենից ամեն։